սիրելի հետևորդներ, հուսով եմ բոլորդ լավ եք, ես նույնպես լավ եմ սիրելիներս։ Եկել եմ այգի, հազիվ ժամանակ գտա նստելու։ Այսօր չորեքշաբթի է, ամբողջ օրը զբաղված եմ եղել։ Մինչև դուրս գալս էլի դա նկատի ունեմ։ Համարյա 11-ից 11 անցկես սկսել եմ գաթա թխել նկարելով, առանձին տեսանյութը դուք կտեսնեք։ Եվ ավարտել եմ, բերեցի ճուտոյիս էլ մի լավ կտոր գաթա տվեցի, ասում այս ինչ համով, այս ինչ կա մեջը, իբր թե ինքը գիտի ինչ էրա։ Մի խոսքով առանձին տեսանյութը կնայեք, կպատրաստեք արտակարգ։ Դե տեսեք, թե ինչ ախորժելի է գաթան, խրթխրթան, փխրուն, համեղ, չգիտեմ ինչքան դրական բան կարելի ասել այս բաղադրատոմսով թխված գաթաների մասին։ Դիտեք տեսանյութը և համոզված եմ, որ գործի կանցնեք անմիջապես։ Կարող էի նույնիսկ 2.5 անել, բայց մենք գերադասում ենք մի քիչ բարակ լինի ու շատ լինի։ Քանը հաստ ու քիչ։ Մի խոսքով արտակարգ համեղեր, ես մի քիչ սենց էսպես փոքրիկ համ տեսեցի, անմահական, իսկ խորիզը կարծում եմ ոչ ոք նման խորիզ չի պատրաստել, բացառիկ խորիզ է։ Quoi? Bravo Gabriel, bravo։ Բաներ անեմ, վարժություններ ինձ ասման նայի, որ ես հպարտանամ իրենով։ Bravo Gabriel։ Բայց մինչև էստեղ գալս գնացի ակնոցներից տեղը, մեսաժ էր գրել, որ պետք է գնայի այդ բանը նայենք, ընտրեինք, ընտրել էի, հաջող չէր դուրս եկել։ Մի խոսքով ընտրեցի դա և մի շաբաթ պատրաստ կլինի։ Իսկ մինչ ակնոցների այդ օպտիկ ցենտրը գնալը, մտա Zara, մտա Post-ում գործ ունեի, նամակներ դեստեղ շատ են թումած, նամակ էի ուղարկում և մտա Zara, տեսեք ինչ շալվարներ տեսա հավան։ Zara-ում գրեթե ամեն օր նոր տեսականի է լինում, իմ ճանապարհին է, ես գրեթե ամեն օր էլ մտնում եմ, բայց այսօր ցանկացա ձեզ էլ ներկայացնել, իմ ուզած գրպաններով, բայց մոդելը վերև այնքան լայն է, իսկ փողկերը կարճ, այս երկուսը բերեցի փորձելու, նրանք փորձել եմ արդեն դրել տեղը, սա ավելի թեթև ամառային է, էլի կտորը թեթև, ես նմանատիպ թեթև կտորից կապույտ գույնի ունեմ, բայց էլի զարմանալի կերպով չի համապատասխանում մարդու կազմվածքին, միգուցե իմ յուրահատուկ կազմվածք է, չգիտեմ, բայց տեսեք ես ինչ եմ հագել և ինձ վրա շատ լավ նստում են շալվարները բոլոր։ Ասել եմ ու նորից ասում եմ, Zara-ի ոչ մի հագուստ իմ վրա նորմալ չի լինում, լեկալով կտրած այդպես չափերը արած կտրած դրած է, M-ը ձգում է, L-ը մեծ է, այսինքն ստանդարտ ճիշտ ռազմերներ չկան այդտեղ, դե ջայրների համար միգուցե կան են մարդկանց ովքեր ընդհանրապես շատ նիհար են, գտնեն հարմար, բայց այսքան տարի ես Zara-ից դեռ ոչ մի բան չեմ գրել, եկածս տարին եմ սվիտեր գնել, լավն էր որակը, էլ ինչ, երևի ոչ բան իրականում, Ժորժ ջան, չգիտեմ, կարող է մի բան էլ ինչ-որ լինի, հիմնականում ուրիշ տեղից եմ գնում, բայց ուզում եմ Zara-ից գնել, որովհետև ասենք իրենց ապրանքները մոդայիկ են, տարվա մոդան են ներկայացում, բայց չէ, մի սիրուն շորիկ էլ տեսա ամառային, մի օր էլ կգնամ դա կփորձեմ, արդեն 2 անգամ այդ շալվարները տարաբերի փորձեցի, պտտվեցի, հոգնեցի։ Մի խոսքով, եղանակը շատ շոկ չի, ես իհարկե բարակ բան եմ հագել և այս ջինսե պիջակս, բայց հաճելի է։ Quoi? Bravo, comment fait attention։ Կարող է բանել էլ, անզգուշ բանել է։ Հետո էլ այդ փոքրները ունեն երևի, երբ որ տեսնում է հեռախոսով եմ զբաղվում, չնայած դե շատ չեմ զբաղվում, ուղղակի այգում այդքան շատ մարդ չկար, որոշեցի միանալ ձեզ։ Անպայման ինքը ուշադրություն է ուզում ստանա և այդպես անընդհատ կանչում է ինձ։
Մի խոսքով մոտս է 3 մետր հեռավորության վրա, այդքան հեռու չէ՞ էլի աչքիս փոզով նայում եմ։ Մի խոսքով սիրելիներս այդքան բան կհանդիպենք։ Գնացել եմ, հա, Օկայաձի էլ գնացի։ Գնեցի ես հարմար բան հենց այս ճուտոյիս համար, իր մոտ ցույց չեմ տա, տանը ցույց կտամ։ Այսպես արագ գործերս արեցի, էլի։ Ես ձեզ մի շատ հետաքրքիր բան եմ ուզում ասել։ Երևի շատերդ գնել եք այս կապրիզից, բայց ձեր մտքով չի անցել, որ սա համարվում է կաթնաշոր, կաթնաշորի տիպի է։ Ճիշտ է, բոլոր տեսակների վրա գրվում է պանիր, կաթնամթերքների հիմնականում, բայց բանից պարզվում է, որ սա կաթնաշոր է։ Ես չգիտեմ, բելառուսական կաթնաշոր չեմ կերել, ասում են նույն տիպի է, ավելի համեղ է։ Կգրեք մեկնաբանություններում սիրելի Ֆրանսիա բնակներ և ձեր կարծիքը կասեք, փաստերով, որ սա ցածր յուղայնությամբ, շատ համեղ կաթնաշոր է և շատ վաճառվող ապրանքներից մեկն է Ֆրանսիայում, բանից պարզվում է հենց սա է իրենց կաթնաշորը ևս, ես մեկ կաթնաշոր ցույց եմ տվել արդեն։ Բարի օր սիրելի հետևորդներ, հիմա ես ձեզ ցույց տամ ինչ գնեցի այդ խանութից, չէ՞ որ ասեցի գնացել եմ փոքրիկիս համար Օկայաձից գնումներ անելու, տեսեք ինչ լավ վերնահագուստ է, շղթայով, շղթան բացել եմ որ դուք տեսնեք, գրպաններով, գլխարկով և այսպես շատ գեղեցիկ գույնով, մատչելի էր բավականին, վրաս այդպես նստեց ավելի ճիշտ, որովհետև ես կարծում էի 8 եվրո զեղչ ունեմ, բանից պարզվում էր գնացի խանութ 2 եվրո էլ կար, այսինքն 10 եվրո, այս հագուստի վրա էժանացում եղավ և ես վճարեցի դա մենը շատ քիչ, սա կպահեմ ճուտոյիս ծնունդին կնվիրեմ, այդ ապրանքանիշից իրանք էլ են գնում, էլի է եղել, որ գնել եմ, մեծ սիրով հագել են, դրա համար եմ գնում էլի, եթե նկատեի, որ իմ գնացը չի հագցնում, երբեք չէի գնի։ Մի խոսքով, հիմա նստեմ ու մի քիչ զրուցենք։ Որվեցի, դե հիմա ձեզ հետ սկսեմ զրուցել։ Այս անգամ խոստանում եմ որևէ բան չմոռանալ, քանի որ գրի եմ առել թղթի վրա, թե ինչ պիտի խոսեմ։ Երբեմն լինում է, որ պատմում եմ, ասում եմ, որոշ բաներ մոռանում եմ, և դուք ինձ հիշեցրեցիք նախորդ վլոգում իմ մոռացած բաները, որի համար է շատ շնորհակալ եմ։ Ուրեմն ինչն էի մոռացել, ամենակարևոր բանը։ Շարֆեր, Ժորժ ջան, բոլոր սեզոնների շարֆեր կրում եմ, սիրում եմ, որ կինը այդպես ունի հագուստի հետ համապատասխան շարֆեր, կանացի է դարձնում։ Իհարկե, միգուցե կան մարդիկ, որ պրոբլեմներ ունեն զոբի հետ, բայց խոսքս ընդհանուր կարծիքի մասին է, շատ գեղեցիկ է կինը դրանով, ես զարմանում եմ, որ նույնիսկ ցուրտ եղանակին վերարկուի տակից շատերը չեն գցում, սովորություն է, բայց կնոջը սազում է, և այդ շարֆերի մոլուցքի շարունակողը եղավ նաև իմ աղջիկը, ով նախկինում չէր գցում, այնքան ասեցի, խոսեցի, ասեցի, հիմա ինձնից շատ երևի ավելի շարֆեր ունի և հիմա չի պատկերացում իրեն առանց դրա։ Դե լավ է էլի, որ լսում են, դրա համար եմ ասում, և մեջս էլ մի քիչ մանկավարժական այդ բնավորությունը կա, որ անպայման ասեմ, չգիտեմ, ես ասում եմ, կընդունեն, չեն ընդունի, չեն ընդունի։ Մոռացել էի նաև նշել, որ կոմիսիոններ գոյություն ունեն, այո, Վանաձորում այդ հանրախանութի դիմացի հատվածում կոմիսիոն խանութ կար, այդտեղից բաներ են գնում և ուսանողական տարիներին, երբ Վոլգոգրադ էին գնացել, այնտեղ էլ կային կոմիսիոններ և շատ բաներ հենց այդտեղից էին գնում։ Այո, մենք հայրենադարձներին աղբարներ էինք ասում, մեր կուրսում էլ կային Երևանից ուսանողներ, ովքեր բերում էին ու միշտ իրենցից վերնաշապիկներ էինք առնում, այդ վերնաշապիկների անունները հիմա չեմ հիշի,
կարծեմ Winston, մի խոսքով տարբեր այդպես անուններով կհիշեք էլի կհիշացնեք եւ հիշում եմ, որ այդպես սիրուն ջինսեր կոմբինեզոններ էին բերում։ Մի խոսքով դրանք մոռացել էի սիրելի հետևորդներ, ապրեք, որ հիշեցրեցիք եւ այդ ամենը սիրով էին կրում, երևի նաեւ հետաքրքիր էր, չէ՞, ձեռք բերելը իմանաս, գնաս եւ նշել էին, որ արդեն հետո ովքեր գնում էին արտասահման, այնտեղից բերում էին։ Ահավասիկ ես էլ որ գնացել էի, դեռ չեկած հարևաններ եւ ծանոթներ, չգիտեմ ովքեր հարցում են երբ է գալու, պասիկաները երբ է բացելու, որ վաճառի առանց իմանալու, որ ես գնացել եմ ճամփորդելու, ոչ թե վաճառքի նպատակով եմ գնացել։ Այսօր մայիսի 23-ն է, Հայաստանի դպրոցներում վերջին զանգի օրն է, տոնակատարություն, փուչիկներ եւ ավելի ճոխ բաներ, քան իմ տարիներին է եղել, երբ նոր էի տեղափոխվել այստեղ սեպտեմբերի 1-ին վերջին զանգին, միշտ լացում էի, տխրում էի, հիմա սովորել եմ, արդեն հարմարվել եմ 10 տարի, որ ես դպրոց չեմ մտնում, այդ ղողանջները չեմ լսում եւ 10 տարի առաջ մայիսի 22-ին իմ վերջին զանգն էր։ Շնորհավորում եմ բոլոր ուսուցիչներին այս տոնի կապակցությամբ, անձինս իմ գոլեգաներին եւ իմ աղջիկն էլ է ուսուցիչ եւ գաղտնիք չէ, որ վերջին տարիներին դպրոցներում նախագծային աշխատանքներ են հանձնարարում, ամեն մեկը ընտրում է մի թեմա։ Նախորդ վլոգի շարունակությունը կլինի հիմա իմ ասելիքը, քանի որ արվեստից խոսեցի, արվեստի բոլոր ճյուղերից եւ իմ աղջկա նախագծային թեման հենց արվեստն էր իր բոլոր ճյուղերով, հիմնականում ինքը գրականություն եւ գրականությունը կապել էր այդ ճյուղերի հետ։ Իհարկե մեկը մյուսի հետ կապված են անպայման եւ որպես հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի ինքը այդ աշխատանքներ կատարել։ Մի փոքրիկ տեսանյութ ուղարկել է ինձ, որը ես հիմա կտեղադրեմ այստեղ։ Կարծում եմ դուք էլ շատ կհավանեք, ես որպես երկար տարիների լավ միջոցառումներ անող, լավ սցենարներ գրող եւ լավ վատիժ ջոկող մարդ, շատ հավանեցի այդ միջոցառումը, քավլիցի ոչ թե նամա, որ իմ աղջիկ արածն էր, այլ այն, որ նա այդ 40 րոպեում տվել է այն ամենի, ինչը որ շատ կարևոր է։ Ինչևէ, հանձինս իմ աղջկա եւ իր գոլեգաների եւ բոլորի շնորհավորում եմ մեկ անգամ եւս վերջին զանգի կապակցությամբ, թող այն աշակերտները, ովքեր կյանք են մտնելու, կարողանան իրականացնել իրենց երազանքները, բայց կարողացեք հաղթահարել կյանքի բոլոր դժվարությունները։ Դպրոցի նման հարթ ու հեշտ չէ եւ շնորհավորում եմ, շնորհավոր բոլոր աշակերտների եւ ուսուցիչներին, ինչու՞ չէ, նաև ծնողներին, նրանք էլ ազատվեցին։ Արդեն ուրախ եմ, որ իրենց երեխաները չափահաս են դարձել եւ կրթություն են ստացել։ Մի խոսքով բարի երթ բոլորի։ Զգացմունքների, մտքերի և երազանքների անմահացումն է։ Ես գրականություն եմ։ Հասարակության հոգևոր կյանքի կարևոր բնագավառ։ Բառերով ստեղծում են աշխարհներ, կերպարներ, տեսքներ, բայց արվեստի մեջ ու լուսավոր աշխարհում ես միայնակ չէ։ Karni vardı, daşti için
արվեստներից հնագույնը։ Մարմնի շարժումների միջոցով արտահայտում եմ ամենավաղնջական ժամանակներում մարդու օգուտ ծննդարած պահանջում։ Երբ երաժշտությունը լոգիկական բնարկով կարող է մեզ կլանել, անեացնել, թմրեցնել, հուզել, նույնիսկ դիպել արտասվել ու ժպտալ։ Կանանց ոչ միշտ է թույլատրվում հաճախել թատրոն, հատկապես կատակերգությունների, եւ որպես կանանց տղամարդկանցից առանձին էին զգում։ Չորրորդ դարի կեսերից արդեն ներկայացումներ էին բեմադրվում Արշակ Բ. Թագավորի պալատում։ Կինեմատոգրաֆի որպես ժանր ծնունդը տեղի ունեցել 1895 թվականին դեկտեմբերի 28-ին։ Երկկապությունների Գրանդ կաֆե սրճարաններից մեկում Իսրատներից մեկում տեղ ունեցավ կինոզարքի առաջին սեանս։ 1924-1930 թվականներին ստեղծվել են Զարե, Կիկոս, Լիքրոր եւ այլ կինոնկարներ։ Գրված են տարբեր ֆիլմերից տարբեր թեմանով խոսքեր։ Խնդրում ենք գուշակել, թե որ ֆիլմերից են գրված տվյալ թեմանով խոսքերը։ Կերպարվեստի ստեղծագործություններում պատկերված գործողությունը խտացած կենտրոնացած է մեկ բայի մեջ։ Մարտիրոս Սարյանը, Սեդրակ Առաքելյանը, Ստեփան Աբաջանյանը, Եղիշեկ Հադևոսյանը, Հակոբ Կոջոյանը։ Նրանց ստեղծագործական ավանդույթների հիման վրա Հայաստանում ստեղծվեց կերպարվեստի նոր դպրոց։ Այժմ տեսեք, թե ինչ ջրմույս է ապրել արվեստի վաղնջական ժամանակներից մինչև մեր օրերը։ Եվ մեր օրներ ճակերտավոր երկերի բառերին, հանկարծ երկերի բառերին։ Սա ևս էվոլյուցիա է։ Այդ ինչ է սա։ Ապագայի նոր գործոց են գրել։ Հապատեսել։ Ես ձեզ ասում եմ, կգա հոգուսով, և դուք կքաղցեք ճոխսեղանի մոտ, կընկնեք մուրալում հապրած որքորով, հրևեն խոսքի վեղ խոսքի կարոտ։ Սիրելի սովորող, վիրտուալ աշխարհն օրեցօր կլանում է մեզ, մատի մեկ խումով ճանապարհորդում եք, ծանոթանում, խաղում, բայց մի պական դանեք և հարց տվեք ձեզ, թե ինչ արժեք է ստեղծում ձեր ներսում։ Դու տաղանդավոր ես, խելացի, ուժեղ, բայց այս աշխարհում քո տեղը գտնելու ու նորը կերտելու համար քեզ պետք է խորը արմատներ, իսկ դրանք թաքնված են գրքի էջերում, նկարչի վրձնի հարվածներում, երգի տողերում, սնիր հոգիդ։ Սորել տարեդարձ ունենք սիրելի հետևորդներ, ում տարեդարձն է, կարող եք գուշակել մինչև խոսքս ավարտելը, իհարկե ես չգիտեի, էլի ինձ հուշեցին, լավ է, որ երբեմն այդպես նայում եմ մեկնաբանությունները և որոշ բաներ իմանում եմ նաև հետևորդներից։ Ուրեմն սիրելի հետևորդներ, այս անձնավորության հետ, այս լավ հետևորդի հետ մի ուրիշ ձևով եմ կապված, ինչու կան բազմաթիվ պատճառներ, առաջին պատճառը նա է, որ նա ծնունդով սպիտակից է, բայց ապրել է, հիմա դե չէ, Վանաձորում, իսկ ես ընդհակառակը ծնունդով Վանաձորից եմ, ապրել եմ Սպիտակում, սա մեկ, երկրորդ հետաքրքիր զուգադիպությունը, որ մենք միասին ճամփորդել ենք 89 թվականին Լեհաստան և Չեխոսլովակիա, բայց իրար չենք ճանաչել։ Իհարկե խումբը շատ մեծ էր, առաջվա այն մեծի կարուս ավտոբուսները գիտեք, այդքան մարդ կար խմբում, ամեն մեկի հետ մոտիկ այդպես չի եղել, մանավանդ որ քո սեղանակիցները, երբ որ ճաշում եք, ուրիշ մարդիկ են եղել։ Եվ նկատել եմ այդ զույգին, անկեղծ ասած, ովքեր ամուսնական ճամփորդության էին եկել, բայց դե չի տպավորվել, ում մտքով կանցներ, որ այդ մարդուն, այդ աղջկան տարիներ հետո կհանդիպեմ YouTube-յան ընտանիքում։ Ես այստեղ եմ ճանաչել իրեն,
իհարկե անձամբ չեմ ճանաչում, ճանաչում եմ իր մեկնաբանություններով, ճանաչում եմ իր հետաքրքիր կարծիքներով, ճանաչում եմ իր ջերմ տեսակով, որովհետև դեռ չի հանդիպել մի տեսանյութ կամ խոհարարական կլինի կամ վլոգներ կլինի ոչ միայն ինձ մոտ, այլ ցանկացած վլոգերի, ֆուդ բլոգերի մոտ, երբ նա վատ արտահայտված լինի։ Իհարկե զուտ այդպես գովերքելով նա չի զբաղվում, այ դրա համար եմ ասում առանձնանում է։ Եղել են դեպքեր, երբ նա իր նկատառումն է թելադրել, դիտողություն է արել, բայց այնքան նուրբ, այնքան հետաքրքիր ձևով, որ չես կարող անտարբեր մնալ այդ կարծիքի հանդեպ։ Եվ նրա բնավորության այդ գիծը ինչ շատ է դուր գալիս։ Նան որոշ առումով նմանեցնում եմ նաև ինձ նման արվեստասեր է։ Գուշակեցիք ում ծննդյան օրն է։ Արդյոք այո, ճիշտ եմ ես, ում անունն եմ հիմա տալիս, ձեր մտքում նույն անունն է կրկնում։ Եթե այո, ուրեմն դու շատ ճիշտ ես, մեր սիրելի Լուիզայի ծննդյան օրն է այսօր։ Իհարկե ես չգիտեմ նա քանի տարեկան է, իհարկե չգիտեմ հոբելյար է արդյոք թե ոչ, բայց միանում եմ իր հարազատների, իր հյուրերի հետ եւ շնորհավորում եմ Լուիզայի ծննդյան օրը։ Սիրելի Լուիզա, էկրանից այդ կողմ, իմ ջերմությունը կարծում եմ դու կզգաս։ Քեզ շնորհավորում եմ, ցանկանում եմ երկար տարիների խաղաղ ու անխռով կյանք։ Դու ունես մի հրաշալի ընտանիք, որի մասին բազմիցս զգացվել է քո մեկնաբանություններում։ Քո հրաշալի ընտանիքի հետ երկար տարիների կյանք եմ մաղթում։ Միշտ այդպես սիրված ու գնահատված լինես։ Միշտ այդպես եռուզեռով լինի քո օջախը։ Ես սիրում եմ ինչ-որ միտեղ էլ նախանձում եմ, որ այստեղ ես չունեմ այդքան շատ հարազատներ, բարեկամներ, ծանոթներ, ովքեր իմ տուն կգան եւ ես ինձ երջանիկ կզգամ։ Ուրեմն դու շատ բախտավոր մարդ ես, ուրեմն դու այնքան լավն ես, որ քո տուն այդքան հյուրեր են գալիս։ Քավլիցի, ցանկացած ընտանիքում կնոջ դերն է կարևոր, եթե կինը ուրախ ու զվարթ սիրով ընդունում է հյուրերին, ուրեմն հյուրերը էլի ու էլի են գալիս, նրանք զգում են այդ կնոջ ջերմությունը ու նրա լավ, քաղցր վերաբերմունքը։ Ուրեմն թող միշտ քո տանը երաժշտություն հնչի, քո տղան երգող է, գիտեմ, բացի տղայիցդ լինեն ուրիշ առիթներ երգելու, ուրախանալու, պարելու։ Մի խոսքով սիրելիս, ինչքան ապրես, երջանիկ ապրես, շրջապատված քո ընտանիքի անդամներով։ Ես քեզ սիրում եմ, պաչիկներս եմ ուղարկում դեպի Կրասնոդար, հուսով եմ այս պահին դուք տոնում եք քո ծննդյան օրը, խնջույքի այն թեժ պահն է, բայց դու աչքի պոզով ինչպես սովորես, հեռախոս ես նայում, տեսնես ինչ կա, հետո մեկնաբանություն կգրես։ Ուրեմն սիրելիս, իլուր աշխարհի ասում եմ, բարով ես ծնվել, սիրելի Լուիզա, շնորհավորում եմ քո ծննդյան օրվա առթիվ եւ քեզ նվիրում Համո Սահյանի իմ ամենասիրած բանաստեղծությունը։ Կարծում եմ քեզ էլ այն դուր կգա։ Դե ինչ, փորձեմ արտասանել։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ։ Չեմ հասել երբեք քո որոնածին, քո որոնածը այն նյութեղենն էր, իսկ ես հողեղեն, հողոտ, հողածին։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ։ Իմացիր, որ էլ երեսով չտաս։ Հանդիպման օրից ես ինձ նեղել եմ, որ դու աշխարհում նեղություն չզգաս։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ։ Լռել եմ, տարել, ներել, համբերել, եւ թե պատահմամ ճամփաս շեղել եմ, քայլերս դարձյալ քեզ մոտ եմ բերել։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ։ Չեմ հասել երբեք քո որոնածին, քո որոնածը այն նյութեղենն է, իսկ ես հողեղեն, հողոտ,
Հողածին։ Սիրելիս, քեզ բարի ժամանց եմ մաղթում։ Եվ հիմա շրջադարձ կատարեմ այս հետաքրքիր եւ լավ բանաստեղծությունից հետո դեպի խոհանոց։ Ձեզ ցույց տամ, թե այսօր ինչ եմ պատրաստել եւ կարծում եմ սրանով էլ կավարտեմ իմ տեսանյութը։ Հա, իդեպ, չեմ մոռացել, էլի հարցեր եք գրել, բայց այդ հարցերը շատ կարևոր են իրենց թեմատիկ բնույթով, որի մասին այսպես ես թռուցիկ չեմ կարող խոսել։ Ուրեմն, այսօրվա տեսանյութը ավարտում եմ այս հետաքրքիր ու լավ նոտայի վրա եւ իմ բոլոր հետևորդներին եմ ցանկանում առողջություն։ Ապրեք, որ դուք կաք, տարածեք իմ տեսանյութերը, դրանով ինձ օգնած կլինեք, եթե դուք ինձ սիրում եք, եթե դուք ընդունում եք իմ տեսանյութերը թե խոհանոցային, թե առօրյա վլոգային տեսքով, ուրեմն կատարեք մի բարի գործ, տարածեք տեսանյութերը, որի համար էլ շատ շնորհակալ կլինեմ։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք, շատ շուտ ենք հանդիպելու, որովհետև ասելիք շատ ունեմ։ Առայժմ մնաք բարով։ Մակարոնով փլավ եմ պատրաստել, ձուկ եմ եփել շատ համեղ տարբերակով և նման սոուս եմ պատրաստել փլավի հետ ուտելու։